Հայաստանի Հանրապետությունում ատելության խոսք կա միայն այն մարդկանց մոտ, որոնք իրենք հենց ատում են իրենց և իրենց շրջապատի և ատում են այն հեղափոխությունը, այն մարդկանց, ովքեր այդ հեղափոխությունը արել են, որովհետև այդ հեղափոխությունից հետո իրենց կյանքը կտրուկ փոխվել է։ Փոխվել են իրենց մենաշնորները, փոխվել են իրենց ախրանիկների քանակը, իրենց, այսպես ասած, հնարավորությունները Հայաստանի Հանրապետությունում տարբեր բաներ։ Իմ քայլը դաշինքը, Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ոչ մեկին չի ատում և ատելության խոսք չունի։ Ատելության խոսք ունեն այն մարդիկ, ովքեր ատում են այն ամենը, ինչը մենք բոլորս արեցինք և գովաբանում են։ Ուստի իրենք իրենց մասին խոսելիս պետք է անպայման շեշտեմ, որ դա իրենք իրենց մասին են խոսում։ Հայաստանի Հանրապետությունում ատելության խոսք կա միայն իրանց մեջ, մենք մարդ չունենք ատելու։ Ինչ վերաբերում է պարոն Վանեցյանին, կարծում եմ պարոն Վանեցյանը քաղաքական դաշտում դեռ երկար ճանապարհ ունի անցնել։ Մրցակից համարում եք նրա, որ կարող է ակտիվանալ նաև որպես ընդդիմություն։ Գիտեք ինչ, որտեղ ամեն դեպքում գրառումները քաղաքական են։ Ցավոք սրտի, այսօր քաղաքական հայտ ներկայացնող մարդկանց մեջ ես որևիցե լուրջ մրցակից այսօրվա իշխանությանը չեմ տեսնում, որովհետև դրանք հիմնականում տարբեր ձևով կաղապարված և կապված են նախկին իշխանությունների հետ, և դա շատ լուրջ և շատ խոցելի բան է։ Իսկ Արթուր Վանեցյանին ընդդիմադիր դաշտում եք տեսնում։ Դե եկեք սպասենք մի հատ Արթուր Վանեցյանը թող ասի, որ ինքը քաղաքական գործիչ է, պետք է ասի, որ ինքը մտնում է քաղաքականություն, կուսակցություն է ստեղծում, որ ինքը ընդդիմություն է, կարող է մտնում է քաղաքական դաշտ, ասում է ես սատարում եմ իմ քայլը խմբակցությանը և Նիկոլ Փաշինյանին, և չեմ բացառում, որ նաև մեկ այլ կուսակցություն ստեղծվի, որը որ նույնպես սատարի իշխող խմբակցության և կուսակցությանը։ Նրա հեռանալուց հետո շփվել եք այս ընթացքում, այդպես խոսել եք։ Վերջին անգամ շփվել եմ ֆուտբոլի ֆեդերացիայի ընտրությունների հրաժարականի օրերին։